Գևրա միությունը ամենախիստն է եղել մեր սեփական գումարների հետ կապված կոռուպցիա մեխանիզմների բացահայտման ուղղությամբ։ Օլաֆի, այսինքն մեր սեփական հակակոռուպցիան ծառայության միջոցով բացահայտվեցին հափշտակության դեպքեր 30 ծրագրեր։ Տարվեցին դատական հետաքննության այն ծրագրերը, որոնցում ներգրաված էր Եվրամիության գումարները, և Եվրամիությունն էր կանգնած այս դեպքերի այս հետաքննության հետևում որպես հետաքննական ուժ, որովհետև մենք պարզեցինք այս հափշտակությունը, մենք Եվրամիությունը բացահայտեց այս հափշտակության դեպքերը։ Ես չեմ կարող հիշել որևէ այլ միջազգային դրամաշնորհատու, որը գործում է Հայաստանում, որը այսքան խիստ և հետևողական կլինի այս դեպքերի հետաքննության մեջ և այսքան հանրային ութափանցիկ կլինի դրա մասին հաղորդումներում։ Մենք երբեմն չենք փորձել թաքցնել, որ մեր ծրագրերից մի քանիսը, որ մեր գումարների մի մասը հափշտակվել է։ Երրորդ տարը, որը ես կցանկանայի շեշտել, մենք հավանաբար միակ դրամաշնորհատուն ենք Հայաստանում, որը իր համագործակցության ծրագրերում ներառել է հակակոռուպցիոն հենանիշներ, բենչմարկեր։ Նրանցից մի քանիսն են ներգրաված, և նրանցից մի քանիսը իրականացվել են։ Օրինակ ազդարարի պաշտպանության օրենսդրությունը, սա այն էր, ինչի վրա պնդեց Եվրամիությունը անկախ հակակոռուպցիոն գործակալության հիմնումը, սա այն էր, ինչը առաջ էր մղում Եվրամիությունը։ Հայաստանի նախորդ կառավարությունը փորձում էին մեզ ասել, որ հակակոռուպցիոն հանձնաժողովը, որը գոյություն ուներ վարչապետի գիծ, բավականին անկախ էր, որպեսզի իրականացներ այդ հենանիշները։ Մենք մերժեցինք դա, մենք էինք դոնորները, ի տարբերություն այլոց, որոնք հրաժարվեցին ֆինանսավորել նախկինում գոյություն ունեցող հակակոռուպցիոն հանձնաժողովը, որի նախագահը նախկին վարչապետներն էին։ Մենք չէինք, այն պատճառով, որ մենք չէինք համարում նրանց անկախ, և շատ հստակ խոսեցինք դրա մասին։ Միայն նոր գործակալությունը, որը հիմա նոր կառավարություն ցանկանում է զարգացնել և հիմնել որպես համապարփակ և համակողմանի գործակալություն, այն գործակալություններ, որի ի պաշտպանություն մենք արտահայտվում էինք տարիներ և տարիներ շարունակ, և ի վերջո, քանի որ մեծ թյուրըմբռնում կա այն մասին, թե ինչպես է ուղղորդվում Եվրամիությունից եկած այս գումարը, ցանկանում եմ բացատրել, որ մենք չենք տալիս գումար, մենք և մասնավորապես մենք այդ գումարը չենք տալիս կառավարությանը, մենք ֆինանսավորում ենք ծրագրեր, մենք կնքում ենք պայմանագրեր։ Մի շատ հետաքրքիր բան տեղի ունեցա վերջին տարիների ընթացքում, առնվազն իմ այստեղ պաշտոնավարելու տարիներին։ Ամենամյա տարեկան գործողությունների ծրագիրը 2017 թվականի համար չի պարունակում ծրագիր, որը նախկինում կոչվում էր բյուջետային աջակցություն։ Ինչ է բյուջետային աջակցությունը։ Բյուջետային աջակցությունը այն գումարն է, երբ Եվրամիությունը ուղղակիորեն գումար է փոխանցում գանձապետարան, կառավարության գանձապետարան կոնկրետ գործողությունների դիմաց։ Եվ 2017 թվականին մենք որոշեցինք դադարեցնել այս աշխատակարգը։ Ես կարող եմ ավելին ասել ձեզ, որ 2018-2019 թվականների տարեկան գործողությունների ծրագիրը, որոնք մենք դեռևս մեկնարկել էինք քննարկումը նախորդ կառավարության հետ, չէին պարունակում նմանատիպ դրույթ բյուջետային աջակցության վերաբերյալ։ Ես արդեն թողնում եմ, որպեսզի դուք մտածեք, թե ինչու այդ դրույթը ներառված չէր, բայց կարող եմ ձեզ ասել, որ առնվազն 2017, 18 և 19 թվականի գործողությունների ծրագրերը ի սկզբանե չպիտի պարունակեին անգամ մի կոպեկ, որը ուղղակիորեն կգնար դեպի պետական գանձարան։ Այն կգնար մեր գործընկերներին, զարգացման գործակալություններին, հայաստանյան գործընկերներին, այդ թվում նաև հասարակական կազմակերպություններին, բայց այն ուղված չէր լինի կառավարությանը։ Եվ դե հիմա մտածեք, թե ինչու։ Եվ հայերը, և այս հարցումը ցույց է տալիս, որ հայերը գիտեն պատասխանը, որովհետև 55% նրանցից հավակարծում են, որ մենք ուժ էինք կոռուպցիայի դեմ, որը գործում էր այս երկրում։